Համաշխարհային ֆոտոարվեստը հնարավոր չէ պատկերացնել առանց հայերի։ Բավական է հիշել Արա Գյուլերին, Յուսուֆ Քարշին, Իդա Կառին։ Այսօր էլ արտերկրում կան անվանի հայ լուսանկարիչներ։ Մեր հաջորդ հաղորդման հերոսի ֆոտոխցիկը օգնել է նրան իսկական գլուխ գործոցներ ստեղծել։ Ալեքսանդր Պետրոսյան, լուսանկարիչ, ֆոտոլրագրող, փողոցային ռեպորտաժի վարպետ, Ռուսաստանի ֆոտոարվեստի ամենահեղինակավոր դեմքերից մեկն է համարվում։ Ալեքսանդր, դուք ծնվել եք Լվովում, Ուկրաինայում, իսկ արմատները որտեղից են։ Տատս ու պապս Թբիլիսիում են ապրել, իսկ Վրաստան նախնիներս տեղափոխվել են Արևմտյան Հայաստանից, ցեղասպանության ժամանակ են փախել, երբ փոքր էի, ես էլ հաճախ էի Թբիլիսիում լինում։ Ձեր ծնողները ինչ մասնագիտություն ունեն։ Հայրս Ուկրաինայում հայտնի կոմպոզիտոր է, մանկական երգեր է գրում հիմնականում։ Մայրս էլ Ուկրաինայի վաստակավոր արտիստ է, երգչուհի է։ Դուք էլ եք երաժշտությամբ զբաղվել։ Այո, ծնողներս շատ էին ուզում, որ երաժիշտ դառնամ։ Երբ 1973 թվականին Լվովից տեղափոխվեցինք Լենինգրադ, ինձ ընդունեցին կապելա երգելու։ Երևի բավական հետևողական չէի ու երգիչ ինձանից դուրս չեկավ, բայց եթե չլիներ լուսանկարչությունը, միակ բանը, ինչով կցանկանայի զբաղվել, երաժշտությունն է։ Երաժշտությունն ու լուսանկարչությունը ինձ համար շատ մոտ արվեստներ են։ Ասում են ճարտարապետությունն է քարացած երաժշտությունը, բայց երևի լուսանկարչությունը նույնպես։ Լուսանկարը կարող է պատմել ու կարող է նաև պարզապես տրամադրություն ստեղծել երաժշտության պես։ Ես գնահատում եմ այն լուսանկարները, որոնք իրենց էությամբ երաժշտության նման են, որոնք տրամադրություն են ստեղծում, զգացմունքներ են արթնացնում։ Հիշում եք ձեր առաջին ֆոտոխցիկը։ Իհարկե, ուղիղ 40 տարի առաջ հայրս ծնունդիս որոշել էր ֆոտոխցիկ նվիրել։ Մենք միասին գնացինք խանութ ու ես ինքս ընտրեցի։ Փողը շատ չէր, ուստի գնացինք ամենաէժան։ Թույլ տվեք կռահեմ, սմենա 15 մ, կարծեմ ամենաէժանը դա էր։ Դե մեր սերնդակիցները բոլորն էլ դրանից ունեցել են։ Երջանիկ էի, երբ ֆոտոխցիկի տուփը ուսիցս կախած քայլում էի փողոցում։ Նույնիսկ այդ իմ առաջին ֆոտոխցիկի հոտն եմ հիշում։ Դա առաջին սիրո պես մի բան է, հուզիչ է շատ։ Ալեքսանդր Պետրոսյանը սկսել է լուսանկարչի իր պրոֆեսիոնալ կարիերան 2000 թվականին տպագիր մամուլում։ Առաջին մեծ հաջողությունը եղավ Նյու Յորքում 2003 թվականին կայացած Society of New Design ամենամյա 25-րդ մրցույթում ստացված մրցանակը։ Երկու անգամ 2006-ին ու 2007-ին տարվա լավագույն լուսանկարիչ մրցանակի է արժանացել։ 2009-ին ֆոտոլրագրության զարգացման հիմնադրամի մրցանակաբաշխության ժյուրին նրան Grand Prix-ը շնորհել։ Ալեքսանդրի առաջ լուսանկարները տպագրվում են Ագանյոկ, Դենգի, Վլաստի, Էքսպերտ ամսագրերում, Կոմերսանտ, Իզվեստի, Արգումենտի, Ֆակտի, Կոմսոմոլսկայա Պրավդա թերթերում։ Վերջին տարիներին մեր հայրենակցի աշխատանքը պահանջված է նաև Արևմուտքում։ Նրա լուսանկարների մշտական գնորդների թվում են Newsweek, National Geographic, Le Monde, Geo, Digital Photo, In-Flight Review հեղինակավոր պարբերականները։ Վարպետի լավագույն ստեղծագործությունները ներկայացված են Ռուսաստանի, Եվրոպայի ու Ամերիկայի մասնավոր հավաքածոներում։ National Geographic Russia ամսագիրը 2015 թվականին Ալեքսանդրի մասին հոտված է տպագրել, հրապարակելով Սանկտ Պետերբուրգը պատկերող նրա լուսանկարների շարքը։ Ֆոտոկտո մասնագիտական պարբերականը Ալեքսանդր Պետրոսյանին Ռուսաստանի լավագույն լուսանկարիչ է անվանել։ Ֆոտոարվեստի վարպետը հաճույքով կիսվում է իր փորձով։ Նա ամեն տարի մաստեր կլասներ է կազմակերպում, որոնք անցկացվում ոչ միայն Պետերբուրգում, այլ նաև Լոնդոնում, Վենետիկում, Մարակեշում, Թբիլիսիում, Երևանում։ Շանթ Digital TV, ներբեռնիր և դիտիր ամեն օր։ Նորույթ շուկայում, ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։
Ալեքսանդր, դուք սկսել եք լուսանկարել այն ժամանակ, երբ հնարավոր չէր ճարել ոչ որակյալ ֆոտոթուղթ, ոչ ժապավեն։ Հիշում եմ Սերգեյ Դավլատովի պատմվածքում նկարագրված դրվագը, երբ հերոսը ֆոտոխանութում հարցնում է. «Միկրատ 3 ունեք»։ Վաճառողը պատասխանում է. «Ոչ, իսկ որտեղ է մոտակա խանութը, որտեղ այն կա»։ Վաճառողը. «Հելսինկի»։ Դուք ինչպես էիք լուծում դիֆիցիտի խնդիրը։ А как вы справлялись с этой проблемой? Слушайте, был такой забавный случай, я когда պատմեմ։ Մի անգամ բախտս բերել էր։ Ծանոթացել էի Լենֆիլմ կինոստուդիայի օպերատորներից մեկի հետ։ Նա համաձայնել էր ստուդիայից ժապավեն գողանալ ու ինձ վաճառել 300 մետր։ Ես երջանիկ էի։ Անմիջապես եկա տուն, փակվեցի զուգարանում, լույսը անջատեցի ու սկսեցի կտրատել այդ 300 մետր ժապավենը ու կասետների մեջ տեղադրել։ Մենք այդ ժամանակ կոմունալ բնակարանում էինք ապրում։ Ու պատկերացրեք վիճակս, երբ հանկարծ լսեցի, որ հարևան տատիկը քայլում է դեպի զուգարան ու պատրաստվում է լույսը վառել։ Որքան կարող էի բարձր գոռացի. «Մարիա Վասիլևնա, լույսը ոչ մի դեպքում չմիացնեք»։ Բայց ուշ էր, լամպը վառվելուն պես 300 մետր ժապավենը փչացավ, ու դրա համար վճարած փողերս կորան, քիչ էր մնում լաց լինեի։ Այդ ժամանակ դուք արդեն գիտեիք, որ լուսանկարչությունը ձեր մասնագիտությունն է դառնալու։ Ну, по крайней мере, я этого хотел, как бы я мечтал. Համենայն դեպս ես ուզում էի, որ այդպես լիներ։ 13 տարեկանից երազում էի լուսանկարիչ դառնալ։ Այն տարիներին հեշտ չէր մասնագիտական կրթություն ստանալ։ Կային միայն տեխնիկումներ, որոնք լուսանկարիչներ էին պատրաստում ֆոտոատելյեների համար։ Կային նաև դասընթացներ, որոնք ինքնուս ֆոտոմիավորումներում դասավանդող մասնագետներ էին պատրաստում։ Մշակույթի ինստիտուտում ես դիպլոմ ստացա, որում գրված էր, որ ինքնուս կինոֆոտոմիավորման կազմակերպիչ եմ։ Хорошо, получили. Лав, ստացաք դիպլոմ, որում ասվում է, որ լուսանկարահանել գիտեք։ Հետո ի՞նչ։ Կարիերան ինչի՞ սկսեցի։ Ստացա վկայական, որում ասվում էր, որ ֆոտոթղթակից եմ։ Վկայականը այդ տարիներին դեռ թույլ էր տալիս կարևոր դռներ բացել։ Իսկ ամենակարևորը, այն ինձ թույլ էր տալիս փողոցում լուսանկարել, չվախենալով, որ ոստիկանները դա կարգել են։ Այն ժամանակ լուսանկարիչ լինելու համար պետք էր անպայման փաստաթուղթ ունենալ։ Դե հիմա ցանկացած ոք, ով սմարթֆոն ունի, լուսանկարիչ է։ Այո։ И главное с этим не поспоришь, это действительно. Դրա հետ չես վիճի, իսկապես այդպես է։ Քանի որ փաստ չէ, որ պրոֆեսիոնալը իր թանկարժեք Nikon-ով ավելի լավ լուսանկար կանի, քան սովորական սմարթֆոնի տերը։ Больше того, как правило, вот на каких-нибудь событиях... Այո, այդպես է, ավելին ասեմ, երբ ինչ-որ բան է տեղի ունենում, առաջինը արձանագրում են հենց սմարթֆոններով, ու հենց այդ լուսանկարներն են հաճախ հայտնվում թերթերում ու ամսագրերում։ Այսինքն սմարթֆոնով օպերատիվ արված լուսանկարը հաճախ շատ ավելի արժեքավոր է, քան ժամեր անց դեպքի վայր հասած պրոֆեսիոնալ լուսանկարչի Nikon-ով արածը։ Դա չի նշանակում, որ ձեր մասնագիտությունը անհետանալու եզրին է։ Ոչ, այդ ամենի արդյունքում ավանդական ֆոտոլրագրությունը պարզապես տրանսֆորմացիայի է ենթարկվում։ Այն անճանաչելի է դառնում։ Խնդիրը, որը առաջ լուսանկարն էր լուծում, հիմա արդեն մատուցման նոր ձևեր է պահանջում։ Մուլտիմեդիա կոնտենտ է անհրաժեշտ։ Այն պետք է ներառի և լուսանկարներ, և տեսանյութեր, և տեքստային տեղեկատվություն։ Ու այդ ամենը պետք է հասցնես անել հաշված վայրկյանների ընթացքում։ Եթե առաջ աշխարհի լավագույն լուսանկարիչները աշխատում էին ամսագրերի ու հանդեսների համար ու աշխատելու համար բավական ժամանակ ունեին, հիմա լրատվամիջոցները թվային են։ Քո արած գործը կկորցնի իր իմաստը, եթե իրադարձությունից կես ժամ հետո լուսանկարը չհայտնվի համացանցում։ Ալեքսանդր, հայտնի լուսանկարիչների մեծ մասը մասնագիտանում են ֆոտոարվեստի այս կամ այն ասպարեզում։ Արագ Յուլերը, օրինակ, իր քաղաքն էր լուսանկարում։ Յուսուֆ Քարշը պորտրետիստ էր։ Ձեզ փողոցային լուսանկարչության վարպետ են անվանում։ Ինչու հենց փողոցը ընտրեցիք։ Փողոցներում կատարվողը ինձ իսկապես շատ է հետաքրքրում։ Փողոցը ինձ գերեց ամենասկզբից։ Այս գործը մի մեծ առավելություն ունի ինպես ծույլ մարդու համար։ Փողոցում լուսանկարելու համար պետք չէ հատուկ նախապատրաստվել, պետք չէ լույս դնել, պետք չէ հավատարմա գրվել, նամակներ ուղարկել, արտոնություններ ստանալ, պետք չէ փող ծախսել հեռավոր ուղևորությունների համար։ Պարզապես տանից դուրս ես գալիս ու ուշադիր նայում ես շուրջը։ Մնացածը ինքնին է ստացվում։ Ալեքսանդր Պետրոսյանը անգերազանցելի է հենց փողոցային լուսանկարչության ժանրում։ Այդ ասպարեզում ստեղծագործող լուսանկարիչների շրջանում նա անվիճելի հեղինակություն է։ Ալեքսանդր
Գաղարին հաճախ անվանում են պահի վարպետ։ Նրան հաջողվում է ամենօրյա կենցաղում որսալ պահեր, որոնք ուրիշների ոչ միայն տեսախցիկը, այլ նաև աչքը չի հասցնում նկատել։ Նա առանց ֆոտոշոփի ու ռետուշի ներկայացնում է իրական դրվագներ, որոնք չեն կարող չզարմացնել։ Պետրոսյանի լուսանկարները տարբերվում են իրենց յուրահատուկ կոմպոզիցիայով, չտեսնված գեղարվեստականությամբ ու նաև անկրկնելի հումորով։ Իր լավագույն ստեղծագործությունները վարպետը համախմբել է իր հրատարակած երկու գիրք ալբոմներում։ Առաջինը, որը կոչվում է «Պիտեր», քաղաքը ոչ տուրիստական յուրահատուկ տեսանկյունից ներկայացնելու համարձակ փորձ էր։ Ալբոմը կոմերցիոն հաջողություն է ունեցել ու երկու անգամ վերահրատարակվել է։ «Ունց կամերա» կոչվող երկրորդ գրքում հյուսիսային մայրաքաղաքի փողոցներն ու մարդիկ ներկայացված են իրենց ողջ հակասությամբ ու անկանխատեսելիությամբ։ Պիտերբուրգը այստեղ բարի է ու չար, ուրախ է ու տխուր, չքնաղ է ու անջորնի։ Ալեքսանդր, փողոցում աշխատելիս պետք է նկատես, պետք է կարողանաս տեսնել այն, ինչ ուրիշը չտեսավ։ Ну, это тоже в некотором плане навык, который поддаётся. Այդ ունակությունը հնարավոր է զարգացնել։ Սկզբում ես էլ չէի նկատում, իսկ ամենադժվարը, ինչը պետք էր հաղթահարել, դա ամոթի զգացումն էր։ Ինձ թվում էր, որ ամոթ է լուսանկարել մարդկանց առանց իրենցից ցույց տրություն հարցնելու։ Իրականում Ռուսաստանում այդ իմաստով օրենսդրությունը բավական ազատական է, ի տարբերություն արևմուտքի։ Մեզ մոտ լուսանկարիչների համար այդ իմաստով շատ ավելի հեշտ է աշխատելը։ Ձեզ հաճախ հաջողվում է բռնացնել մարդկանց իրենց համար ոչ ցանկալի իրավիճակներում։ Անկեղծ պատասխանեք, ձեզ հաճախ են ծեծում։ Знаете, вот я могу сказать, за 30 лет Գիտեք, 30 տարվա ընթացքում ոչ մի անգամ կարքին չեն ծեծել։ Բախտս բերել է։ Իհարկե, եղել են իրավիճակներ, երբ արդեն շատ մոտ է եղել ծեծելու։ Հաճախ են սպառնում, բայց գործը ֆիզիկական ուժ կիրառելուն չի հասել։ Կարծում եմ փողոցում լուսանկարելու վտանգը փոքրինչ չափազանցված է։ Համենայն դեպս մեզ մոտ իմ լուսանկարների հերոսները ձգտում են ոչ թե ծեծել լուսանկարչին, այլ նրանից փող կորզել լուսանկարելու ու այդ լուսանկարները հրապարակելու համար։ Այս խնդրի հետ ավելի հաճախ եմ բախվում։ Ես վաղուց եմ հետևում ձեր արվեստին։ Ձեր արած բազմաթիվ ֆոտոշեդևրներից անձամբ ինձ համար շատ արժեքավոր է մեկը։ Նկատի ունեմ Վլադիմիր Պուտինի հայտնի լուսանկարը։ Ձեր տեսած Պուտինին մենք չենք ճանաչում, այդքան զգացմունք կա այդ նկարում։ Հետաքրքիր է, նախագահը ինչ կարծիքի ա այդ լուսանկարի մասին։ Պուտինի իմ արած երկու լուսանկարները սկանդալ էին առաջացրել։ Այդ դեպքերից երկրորդը տեղի ունեցավ ընդամենը մի քանի օր առաջ։ Տնտեսական ֆորումի ժամանակ լուսանկարել էի Պուտինի արտացոլումը ապակու մեջ։ Արդյունքում պատկերը խեղաթյուրվել էր։ Շատերը դրանում միտում նկատեցին։ Ես միտում չեմ ունեցել։ Պարզապես փորձել եմ նախագահին հակառակ կողմից ներկայացնել։ Իսկ ձեր հիշատակած լուսանկարը ես արել էի Սանկտ Պետերբուրգի գործարաններից մեկում։ Պուտինը եկել էր այնտեղ արտադրությանը ծանոթանալու։ Նա մտահոգ էր։ Ես հասցրի արձանագրել նրա դեմքի արտահայտությունը։ Այն շատերին դուր չեկավ։ Շատերին էլ հակառակը հիացրեց։ Մեծ արձագանք եղավ։ Նախագահի աշխատակազմից արձագանք եղավ։ Մեզ մոտ Հայաստանում մի հնչեղ պատմություն էր եղել անցած տարի։ Մի հայ լուսանկարիչ Նուրսուլտան Նազարբայևի շատ հաջող լուսանկար էր արել։ Դրանից հետո նրան հանդիպեցին Նազարբայևի անունից եկած մարդիկ, մեծ փող առաջարկեցին այդ լուսանկարը հրապարակելու իրավունքի համար։ Ձեր հիշատակած լուսանկարչին կարելի է միայն նախանձել։ Իմ բախտը երբեք այդքան չի բերել։ Ինձ նախագահներից ոչ մեկը մեծ փողեր լուսանկարի համար չի առաջարկել։ Միգուցե բարինել դա է։ Ալեքսանդր, ձեր Edge Live Journal-ում հետաքրքիր վերնագիր ունի։ Ամեն ինչ փոքրինչ այլ է, քան իրականում։ Պարզաբանեք, ինչ նկատի ունեք։ Այդ բառակապակցության հեղինակը ես չեմ։ Ես այն կարդացել եմ Լեհ գրող Ստանիսլավ Եժելիցի մոտ։ Այն ինձ շատ է դուր եկել։ Այդ խոսքի փիլիսոփայությունը ինձ շատ հոգեհարազատ է։ Շատ լավ է արտացոլում այն ամենը, ինչ ես ուզում եմ ասել իմ արվեստով։ Իրականությունը իսկապես հաճախ այլ է, քան մենք տեսնում ենք։ Առաջին հայացքից ասածս պարադոքսալ է, բայց իրականում նույնիսկ սևի մեջ կա սպիտակ, իսկ սպիտակի մեջ սև։ Եվ ով, եթե ոչ լուսանկարիչը, պետք է կարողանա դա արտացոլել։ Ճշմարտությունը հաճախ մի քանի երանգ է ունենում։ Ողբերգալի փաստի մեջ հնարավոր է գտնել հումոր, իսկ բարի արարքի մեջ հնարավոր է նկատել չարություն։ Լուսանկարչի պարկեշտությունից է կախված, թե ինչպես նա կներկայացնի իրականությունը։
Ձեր լուսանկարները տպագրվել են արևմուտքի ամենահեղինակավոր ամսագրերում։ Հոնորարները ձեզ թույլ տալիս են բարեկեցիկ կենցաղապահովել։ Լուսանկարչությունը այն մասնագիտությունը չէ, որ գալիս են փողի համար։ Նույնիսկ եթե հասել ես այն մակարդակի, որ արդեն արևմտյան պարբերականների համար ես աշխատում, չես կարող վստահ լինել քո վաղվա օրվա մեջ։ Այդ իմաստով ավելի շահեկան դիրքում են հարսանեկան լուսանկարիչները։ Անձամբ ես գործիս մեջ մի մեծ առավելություն եմ տեսնում, որը կարող է հատուցել փողի պակասը։ Գործս ինձ հնարավորություն է տալիս աշխարհին նայել լուսանկարներիս հերոսների աչքերով։ Ինձ երբեմն թվում է, որ այդ մարդկանց կյանքով եմ ապրում։ Հիշատակեցիք հարսանիք նկարող լուսանկարիչների մասին։ Դուք ձեզ թույլ տալիս եք նման ներողություն արտահայտությանս համար գրդոն անել, թե դա այն է, ինչ չեք անի ոչ մի դեպքում։ Ես զբաղվել եմ այդ գործով, երբ նյութական վիճակս շատ ծանր էր, անցել եմ դրանով։ Այդ անվճար թատրոնը ինձ դուր էր գալիս։ Չեմ համարում, որ դա ստորացուցիչ գործ էր, բայց հիմա այդպիսի գործ իհարկե չեմ անի։ Մի հետաքրքիր պատմություն պատմեմ հարսանիք նկարելու մասին։ Մի անգամ Հայաստանում էի, Էջմիածնի տաճարում պատահաբար հայտնվել էի մի մեծահարուստ ամերիկահայի պսակադրության արարողությանը։ Բնական է, սկսել էի լուսանկարել, լավ կադրեր էին ստացվել, հրապարակել էի դրան։ Հետո ինչ-որ մարդիկ ինձ գտան ու ասացին, որ եթե այդ լուսանկարները չջնջեմ, ինձ կմորթեն։ Դիմեցի խմբագրությանը, խնդրեցի լուսանկարները հեռացնեն, մեղքից հեռու։ Այդ դեպքից հետո էլ հարսանիքներ չեմ նկարում։ Ալեքսանդր, ваша фамилия. Ալեքսանդր, ձեր կարիերայում ազգանունը երբևէ խանգարել է կամ միգուցե օգնել է։ Գիտեք, որ Ռուսաստանի ամենահայտնի երգիծաբաններից մեկի ազգանունն էլ է Պետրոսյան։ Պետրոսյան ազգանունը այդ պատճառով մեզ մոտ անլուրջ բաների հետ է ասոցացվում։ Ու որոշ թերթերի խմբագրություններ խուսափում էին իմարած լուրջ լուսանկարները Պետրոսյան ազգանունով ստորագրել։ Առաջարկում էին կեղծանուն վերցնել։ Դա ազգային պատկանելության հետ կապ չուներ, բայց ազգությանս համար վիրավորական արտահայտություններ եմ լսել։ Ես դրան պատասխանելու լավագույն տարբերակը գիտեմ, պարզապես իմ գործը անում եմ այնպես, որ բոլորը տեսնեն, որ հայը իր ասպարեզում ռուսներից լավն է։ Հայ լուսանկարիչներից շատ շատերն են մեծ փառքի հասել։ Համաշխարհային ֆոտոարվեստում հայերը իսկապես շոշափելի հետք են թողել։ Ինչով կարելի է բացատրել այն, որ հայերի մոտ հենց ֆոտոարվեստում է ստացվում այն, ինչը այլ ասպարեզներում չի ստացվում։ Հայերը ներքին կրակ ունեն, գիրք։ Դա հենց այն է, ինչը ամենակարևորն է ֆոտոարվեստում։ Հայերը ստեղծագործող են, իսկ լուսանկարչության ասպարեզում ստեղծագործելով ինքնադրսևորվելը ավելի հեշտ է, քան օրինակ կերպարվեստում։ Եթե քո արած լուսանկարը արժեք ունի, դա ակնհայտ է բոլորին։ Եթե դու արժեք ունեցող լուսանկարի հեղինակ ես, քեզ հնարավոր չէ չնկատել։ Ֆոտոարվեստում մեծագույն փառքի հասած մեր հայրենակիցներից շատ շատերը հենց այդպես էլ ստիպել են նկատել իրենց։ Լուսանկարչության զարգացմանը հայերի բերած ներդրումը դժվար է գերագնահատել։ Մեր հայրենակիցները ֆոտոարվեստի հիմնադիրների թվում են եղել այդպիսի երկրներում, ինչպիսիք են Թուրքիան, Իրանը, Եգիպտոսը, Պաղեստինը, Վրաստանը։ Հայկական լուսանկարչությունը ծնունդ է առել Կոնստանտնապոլիսում։ Օսմանյան կայսրության առաջին լուսանկարիչները եղել են Աբդուլլահյան եղբայրները՝ Գևորգը, Հովսեփը և Վիչենը։ 1865 թվականին Սուլտան Աբդուլ-Ազիզը Վիչենին հրավիրել էր որպես պալատական լուսանկարիչ ծառայելու, իսկ Գևորգը 1886-ին տեղափոխվում է Եգիպտոս և Քահիրեում հիմնադրում է Հյուսիսային Աֆրիկայի առաջին կանոնավոր գործող ֆոտոատելյեն։ Աբդուլլահյանների որոշ աշխատանքներ պահպանվում են ԱՄՆ կոնգրեսի գրադարանում։ Իրանում առաջին լուսանկարիչներից մեկը Անտուան Խանսերունյանն է, ով Բեռլինի ու Փարիզի ֆոտոցուցահանդեսներում ոսկե մի քանի մեդալների էր արժանացել։ 1883 թվականին նա դարձել էր Իրանի շահ Նասրեդդինի պալատական լուսանկարիչ։ Միապետը թույլ է տվել Սերունյանին լուսանկարել իր կանանց։ Մինչ այդ ոչ մի տղամարդ շահի հարեմի տարածք ոտք չէր դրել։ Նասրեդդինը պատկևատրել էր իր լուսանկարչին առյուծի և արևի շքանշանով, նրան խանի տիտղոս շնորհելով։
Պաղեստինի առաջին լուսանկարիչը Երուսաղեմի հայոց պատրիարք Եսայի Կարապետյանն է եղել։ Հին քաղաքի Սուրբ Հակոբաց հայկական վանքի տարածքում նա ֆոտոատելյե էր ստեղծել, ուր արքեպիսկոպոսի աշակերտները օգնում էին հայերին ու արաբներին բացահայտել ֆոտոարվեստի գաղտնիքները։ Աշխարհի ամենահայտնի հայ լուսանկարիչը իհարկե Յուսուֆ Քարշն է, նույն ինքը Հովսեփ Քարսլյանը։ Իր երկար կյանքի ընթացքում նա հասրել էր պատկերել 20-րդ դարի 100 մեծագույն գործիչներից 51-ին։ Նրան են պատկանում Ուինստոն Չերչիլի, Էրնեստ Հեմինգուեյի, Ալբերտ Էյնշտեյնի, Ֆիդել Կաստրոյի, Օդրի Հեփբեռնի, Պաբլո Պիկասոյի, Բերնարդ Շոուի, Ուոլտ Դիսնեյի, Մայր Թերեզայի, Նիկիտա Խրուշչովի ամենահայտնի պորտրետները։ Համաշխարհային ֆոտոարվեստի լեգենդ էր Պոլսեցի մեր հայրենակից Մեծն Վարպետ Արագյուլերը։ Ֆոտոլրագրողի կարիերան նա սկսել էր 1950 թվականին, դառնալով ավանդույթներով հարուստ իր քաղաքի մատենագիրը։ Գյուլերը, ինչպես և Յուսուֆ Քարշը, դասվել է աշխարհի 10 լավագույն լուսանկարիչների շարքին։ Ալեքսանդր, այնուամենայնիվ, լուսանկարչությունը արվեստ է թե արհեստ? Դա հավերժ հարցերից մեկն է։ Նույն այդ հավերժ հարցերից են, ինչն է ավելի լավը, Նիկոնը թե Քենոնը, ժապավենը թե թվային ֆոտոն, ամեն ինչ կախված է նրանից, թե ներքին ինչ բովանդակությամբ ես գործը տանում։ Կարող ես շատ գրագետ ու ջանասիրաբար անել գործդ, չունենալով արվեստագետի հավակնություններ, բայց կարող ես նաև պակաս գրագետ աշխատել, բայց անել հենց այն, ինչ արվեստ է կոչվում։ Իրականում արվեստը սկսվում է հենց այն պահին, երբ ինչ-որ բան սխալ ես անում, երբ անում ես ոչ այնպես, ինչպես պետք է, ինչպես ընդունված է։ Գլուխ գործոցների մեծ մասը հենց այդպես է ստեղծվում, այդա է արվեստը։ Ես անձամբ ձգտում եմ զբաղվել արվեստով, թեև արհեստավոր լուսանկարիչներին շատ նորմալ եմ վերաբերվում։ Դուք ոչ միայն լուսանկարում եք, այլ նաև սովորեցնում եք լուսանկարել։ Այո, վաղը սկսվում է իմ հերթական մաստեր կլասը։ Դա ձեզ հետաքրքիր է, թե փողի համար եք անում։ Հողը այստեղ վերջին դերը չի խաղում, ես որպես մասնագետ գնահատված եմ ու շատերն են ուզում ինձ մոտ սովորել, դա ինձ հնարավորություն է տալիս փող վաստակել, բայց ինձ հետաքրքիր է սովորեցնել, քանի որ դա ինձ հնարավորություն է տալիս սովորել, չզարմանաք, կպարզաբանեմ, պրոֆեսիոնալ շտամպ չունեցող անփորձ մարդիկ երբեմն նկատում են այն, ինչ ես իմ փորձառու պրոֆեսիոնալ աչքով չեմ տեսնում, ես նրանց թարմ հայացքի կարիք ունեմ, ստացվում է, որ ես էլ իրենցից եմ սովորում։ Լինում են երբեմն այդպիսի չկամեցող վարպետներ, որոնք աշակերտներին իրենց իմացածի միայն մի մասն են փոխանցում, իսկ գլխավոր գաղտնիքը չեն բացահայտում, որ միայն իրենք իմանան այդ գաղտնիքը։ Ես այդպիսի վարպետներից չեմ, դասական ճշմարտություն է, ինչով կիսվեցիր, քոնն է։ Որքան շատ են այն գիտելիքները, որոնցով կիսվում ես, այնքան ավելի շատ տեղ է ազատվում նոր գիտելիքների համար, իմ մոտեցումը դա է։ Արդեն հիշատակեցիք, որ Հայաստանում եղել եք, հաճախ է հաջողվում լինել պատմական հայրենիքում։ Համաչում եմ խոստովանել, կյանքում միայն մեկ անգամ եմ եղել Հայաստանում, 2015 թվականներ, բայց շատ շուտով կրկին գալու եմ պապերիս հայրենիքը, Հայաստանում պատրաստվում եմ մաստեր կլաս անցկացնել։ Պիտերբուրգից աշակերտներին տանելու եք Հայաստան։ Այո, բայց ոչ միայն Պիտերից, աշխարհի տարբեր երկրներից մեծ խումբ է ձևավորվել, դիմորդները ուզում են երկուսը մեկի մեջ ստանալ և սովորել Ալեքսանդր Պետրոսյանի մոտ և միաժամանակ ծանոթանալ նրա հայրենիքի հետ։ Դա նաև լավ հնարավորություն է Հայաստանի PR-ը անելու։ Իհարկե, ես հենց դա հաշվի առնելով եմ այդ գործը նախաձեռնել, բայց դա նաև իմ պրոֆեսիոնալ շահերից է բխում, քանի որ Հայաստանը լուսանկարչի համար իսկապես շատ հետաքրքիր վայր է։ Այնտեղ այնքան հիասքանչ բաներ կան լուսանկարելու համար, այնինչ կա Հայաստանում, աշխարհում ոչ մի տեղ չկա։ Հայաստանում ապրում են չտեսնված բարի մարդիկ, որոնք աննկարագրելի հյուրընկալ են։ Նրանք ոչ միայն տուն են հրավիրում, սեղան են գցում, այլև թույլ են տալիս այդ ամենը լուսանկարել։ Հայաստանում աշխատելը չափազանց հետաքրքիր է ու հաճելի։ Ալեքսանդր, արդեն 4 սերունդ է, ինչ ձեր ընտանիքը հայրենիքից դուրս է ապրում, ինչ է ձեզ համար Հայաստանը։ Հայրենիք է, անկասկած, գենետիկ մակարդակով եմ ես դա զգում, Հայաստանը իմ հոգու մասն է, ես հպարտ եմ, որ հայ եմ։ Իսկ ես հաճախ հպարտանում եմ, երբ հանճարեղ լուսանկարների ներքո կարդում եմ հայրենակցիս Պետրոսյան ազգանունը։ Շնորհակալ եմ ձեզ իմ այդ հաճույքի համար։
Վերջում էլ ավանդական նվերը 15 տարի հնեցված այս արցախյան կոնյակը մադատավ ընկերությունը արտադրել է ընդամենը 100 օրինակով, հատուկ մեր հաղորդաշարի հերոսների համար։ Այն այդպես էլ կոչվում է աշխարհի հայերը։ Այս շիշը 100-ից 10-րդն է։ Վայելեք։